Միջնադարյան օրերն ամփոփումը անցնող շաբաթվա ամենաուշագրավ իրադարձությունները։ Բարև ձեզ։ Այս շաբաթ նշեցինք Հայոց ազգային բանակի կազմավորման 24-րդ հոբելյանը։ Սեփական պետականությամբ սեփական զինված ուժեր ձևավորելը դյուրին գործ չէր, այս ճանապարհին շատերը ընկան։ Մենք հայերս լավ գիտենք խաղաղության գինը եւ նրա հարատեվության համար պետք է օրեցօր զարգացնենք մեր սնաց ու փայփայած բանակը։ Ուրախանանք նրա ձեռքբերումներով, սահմանին կանգնած մեր որդիների, եղբայրների ու սիրելիների քաջագործություններով։ Միայն թշնամու դիմաց անառիկ կանգնելն արդեն հերոսություն է։ Եվ վերջապես հզոր բանակ ունեցող պետության մեջ միայն կարելի է յուրաքանչյուր օրքուն մտնել հանգիստ խղճով, համոզված, որ խաղաղությունը պահպանվում է մշտապես աչալուրջ ու զգոն բանակի կողմից։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի վանաձորցիներ, ի սրտե շնորհավորում եմ ձեզ բանակի օրվա կապակցությամբ։ Հայկական բանակի ստեղծումը յուրաքանչյուր հայի համար բաղձալի պատմական իրադարձություն էր։ Պատերազմի ու շրջափակման պայմաններում ստեղծված եւ ձևավորված բանակը դարձավ հայ ժողովրդի, Հայաստանի ու Արցախի խաղաղ ու կայուն զարգացման եւ ապագայի առավոտյան։ 1992 թվականի հունվարի 28-ին կառավարությունն ընդունեց որոշում Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության մասին։ Հունվարի 28-ը դարձավ տոն ամեն հայի համար։ Հայոց բանակի ստեղծման 24-րդ տարեդարձի օրը գլուխ ենք խոնարում Արցախի ազատագրության, Հայաստանի սահմանների պաշտպանության համար իրենց կյանքը զոհաբերած մեր նվիրյալ հերոսների հիշատակի առջև։ Նրանց սխրանքն արդեն հայ ժողովրդի պատմության հերոսական էջերից մեկն է։ Այսօր հպարտությամբ շնորհակալություն ենք ասում իրենց զինվորական պարտքը կատարող մեր զինվորներին ու սպաներին, որոնք այս պահին էլ սահմանին կանգնած իրականացնում են մարտական ծառայություն, խաղաղության մեջ պահելով մեր երկիրը և ժողովրդին։ Այսօր վասերունդն ամեն օր, ամեն պահ ապացուցում է, որ ինքը պատերազմում հաղթած մեր հերոսների արժանի ժառանգորդն է։ Բոլոր զինծառայողներին մաղթում եմ համբերություն, ուժ և առողջություն։ Փառք ու պատիվ Հայոց բանակին ու հայ զինվորին։ Շնորհավոր տոնդ, հայ զինվոր, շնորհավոր տոնդ, հայ սպա, մաղթում եմ ձեզ խաղաղ երկինք, անվտանգ և արժանապատիվ կյանք, համբորձանք ծառայություն ու բարի վերադարձ։ Աստված պահապան մեր զինվորներին։ Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարբինյան։ Շարունակելով Հայոց բանակի թեման, նշեմ, որ տոնը այս տարի ևս մեծ շուքով է նշվել Վանաձորում։ Քաղաքապետարանի կրթության և մշակույթի բաժնի և քաղաքապետարանի ենթակայության մշակութային օջախներում մտերմիկ մթնոլորտում մեծարվել են հայրենիքի անհաղթ ծավակները։ Ստեփան Զորյանի տուն-թանգարանում, օրինակ, 3-րդ բանակային կորպուսի Ն զորամասի զինվորներին ու սպաներին ուրախությամբ դիմավորել է երկրապահ կամավորականների նոր սերունդը։ Երաժշտական ու պարային համարներ, ասմունք ու մեծարում, օրվա հերոսները պարգևների են արժանացել արդեն Ժառլազնավուրի անվան մշակույթի պալատում, իսկ Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնում բեմադրվել է հրադադարը։ Հանդիսավոր կերպով Ժառլազնավուրի անվան մշակույթի պալատը բերվում Հայոց եռագույնը, այնուհետ պետական նոր ներքին ներքո ազդարարվում է միջոցառման սկիզբը։ Հայոց բանակի 24-րդ հոբելյանը Վանաձորում ըստարժան վույն նշվեց նաև այս տարի։ Տոնական օրվա երկրորդ կեսը հագեցած էր հուզի իրադարձություններով ու պատվավոր պարգևատումներով։ Միջոցառման բացման և ողջույնի խոսք ասաց քաղաքապետ Սամվել Դարբինյանը։ Նա նշեց, որ մեր բանակի ձեռքբերումներով պաշտպանելու բազմաթիվ առիթներ ունենք։ Տարածաշրջանի ամենամարտունակ բանակը օրեստորե հզորանում ու բարգավաճում է։ Տարածաշրջանի այս խառը պայմաններում միայն հայկական բանակը կարողացավ տարածաշրջանում տևական խաղաղություն պաշտպանել։ Եվ այսօր էլ բոլորը, լսելով Հայոց բանակի ձեռքբերումները, այլևս ռիսկ չեն անի, չեն կարող ոտնձգություններ անել մեր պետականության, մեր Հայոց սահմանների վրա, որովհետև այլևս անառիկ են Հայոց սահմանները։ Շնորհավորում եմ տոնդ Հայոց բանակ, շնորհավորում եմ տոնդ հայ զինվոր, շնորհավորում եմ տոնդ հայ սպա։ Քաղաքապետ Սամվել Դարբինյանն այնուհետ մի շարք զինծառայողների ու սպայական կազմի ներկայացուցիչների պարգևատրեց շնորհակալագրերով ու հուշանվերներով։ Մեր փառապանց բանակին մաղթեց առավել հզորություն, զինվորներին անպարտելիություն, իսկ մեր երկրի սահմաններին անառիկություն։ Երրորդ բանակային կորպուսի հրամանատարի անձնակազմի հետ տարվող աշխատանքների գծով տեղակալ Հայկ Պետրոսյանն էլ ընդգծեց հայ ժողովրդի ու բանակի գաղափարական կապի ամրության փաստը, նշելով, որ համազգային ու համապետական շահերով առաջնորդվելու դեպքում մենք կարողանայինք նաև պահպանել ծովից ծով Հայաստանը։ Հայոց պետականության հենասյունը ոչ միայն իրավական հարթության վրա է ամրագրված որպես անվտանգության երաշխիք, այլ ոգևոր դաշտ։ Հոգևոր դաշտում այնքանով, ինչքանով որ այսօր Հայոց բանակը գաղափարականացված է։ Գաղափարականացված է այնքանով, ինչքանով հարուստ է
տվյալ ժողովուրդը իր հոգևոր մշակութային արժեհամակարգը։ Օրվա հերոսները ևս մաղթանքներ ու շնորհակալական խոսքեր հեղեցին իրենց ինակիցներին ու նրանց ընտանիքների անդամներին։ Սրտան շնորհավորում եմ բանակի 24-ամյակի տարելիցի կապակցությամբ եւ բոլոր զինվորներին մաղթում եմ անփորձանք վերադառնան տուն։ Բանակի օրվա կապակցությամբ բոլոր զինվորներին բարի ծառայություն, անփորձանք վերադարձ։ Երկրի սահմաններին խաղաղություն։ Մաղթում եմ, որ նրանք շուտ ծառան եւ հասնեն իրենց ընտանիքներին։ Միջոցառման երկրորդ մասում երաժշտական համարներ հնչեցին քաղաքի սիրված արտիստների եւ համույթների ու հենց իրենց զինվորների կողմից։ Միջոցառումները շարունակվեցին նաև Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնում։ Բեմում հրադադարի տեսարաններ «Կյանք առած» համանուն պիեսից, որը գրվել է 10 տարի առաջ դրամատուրգ Երգիծաբան ու մեծ վարպետ Սամվել Խալաչյանի կողմից, բաղձալի հրադադար, որը ուր որ է կդառնա խաղաղություն։ Նրանք հրճում են ռազմաճակատի վրայով, գնում են հայրենական տան տանիքներ ու երգում են «Դայրելու» Հնչեղ վերնագիր, իրողություններ, որոնք ցավալիորեն արդիական են մինչ օրս։ Պիեսի բեմադրությունն այսօր էլ նվիրված մեր սահմանապահ զինվորներին ու սպաներին։ Նրանք, ովքեր այս պահին և ամբողջ այս սառնամանիք գիշերով սահմանի վրա են, բարի ծառայություն։ Մեզ պարտադրվում է այսօր այսպես կոչված դիվերսիայի պատերազմ։ Հարգ ձեզ, որ կարողանում եք անձեր մխելի պահել մեր սահմանները, հարգ ձեզ, որ կարողանում եք հայոց բանակի, հայոց զինված ուժերի հարապանց, որ ունեցել են երբևէ և որ պետականություն են ունեցել, այդ հարապանց անունը շարունակելի դարձնել։ Շարքային անհատների անփայլ ճակատագրեր, խաղաղության սպասում ու շրջադարձային լուծում, ճանաչված ու սիրված դերասանների մարմնավորմամբ կրկին մեծարվեցին հայրենասիրությունը, սերն ու վեհությունը։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Արայն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Ի հավելումն թեմայի նշենք, որ 1992-ի հունվարի 28-ին, որը պաշտոնապես ընդունվել է որպես հայկական բանակի կազմավորման նոր, Վանաձորի ծննդատանը ծնվել է 7 աղջիկ և 2 տղայի երեխա, մեկը վանաձորաբնակ ընտանիքում, մյուսը Գյուլագարակ համայնքից։ Քաղաքացիական կացության ակտերի գրանցման բաժնի պետի հետ տվյալների բազայում իրականացրած մեր որոնումների արդյունքում պարզեցինք, որ նրանք են Համբարձում Սերգեյ Եղիկյանը և Սամվել Ալեքսանդրի Գրիգորյանը։ Գտնել նրանց, սակայն, չհաջողվեց։ Շարունակվում են Վանաձոր քաղաքի համատիրությունների աշխատակիցների, բնակիչների և քաղաքապետարանի համապատասխան բաժնի ներկայացուցիչների հանդիպումները, որոնց նպատակն է բարձրացնել հանրության իրազեկվածության մակարդակը համատիրությունների աշխատանքի վերաբերյալ։ Համատիրությունների 2015 թվականի հաշվետու ընդհանուր ժողովների ժամանակացույցի համաձայն այս շաբաթ հանդիպումներ են կազմակերպվել Շիրակ, Շինարար, Արափնյա, Ջուխտախպուր, Խանդակ և բոլոր քար համատիրություններում։ Պարզելու համար, թե արդյոք շարքային քաղաքացիները տեղյակ են իրենց համատիրությունների գործունեությանը կամ մասնակցում են արդյոք դրանց կառավարման գործընթացին, իրականացրել ենք հարցումներ։ Ոչ, որոշ չափով տեղյակ եմ։ Իսկ մասնակցում եք կառավարման կամ ֆինանսների Չէ։ Իսկ որևէ խնդիր բարձրացրել եք, որի պատասխանը ստացա կամ հա։ Հա, մեր շահամայքում բարձրացրել եմ։ Ես տնակում եմ մնակվում տնակի հարցերով։ Եվ դրական է եղել։ Այո։ Պահանջում են, բայց իրան չեն անում այդ գործողությունները։ Ասում են հետո կանենք։ Ու մեկը մեկի վրա են գցել։ 4-րդ հարկում եմ ապրում, լրիվ կոթում է։ Տիգրան Մեծի 13-րդ շենք, կենտրոն շենք։ Հա, ինչ ասես։ Եթե անձրևների ժամանակ իմ կրիշը կաթում է ու ես չգիտեմ որ մեկը իրանց դիմում ես, գալիս են մի հատ ջարդված շիֆր են դնում, մի հատ մեղ խփում գնում են, ասում է դրա համար պետք է վճարես բոլորովին։ Գիտեք, երբ գող կլինենք, երբ որ ժողովրդը ի վիճակի լինի վճարի իրանց, իրանք էլ կարողանան այդ գումարով ինչ որ բաներ վերանորոգեն։ Ինչ պահանջես նրանցից, եթե մարդիկ պետք է ֆինանսը լինի, որ նրանք կարողանան աշխատանք անեն ժողովրդի համար, եթե ժողովրդը չի կարողանում իրանց վճարում անի, նրանցից ինչ պահանջենք։ Վանաձորի սոցիալական տարածքային բաժանմունքով շարունակվում է ԴՎԲՏ2 թվային ընդունիր սարքերի բաշխման գործընթացը։ Անապահովության համապատասխան ցուցանիշներ ունեցող բոլոր նրանք, ովքեր դեռ չեն ստացել թվային սարքը, կարող են առաջիկա 2 աշխատանքային օրերի ընթացքում դիմել սոցիալական բաժանմունք։
Շաունակվում է Դևեբետը 2 սարքերի հատկացման գործընթացը մարզի 9709 ընտանիք, հունվարի 25-ից փետրվարի 8-ը կստանա Դևեբե ընդունիչ սարք, որը հնարավորություն է տալիս դիտել թվային հեռարձակման լիցենզիա ունեցող հեռուստաալիքները։ Մարզպետարանի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետ Սամվել Լամբարյանը նշեց, որ սոցիալական գործակալությունների ցեռու գտնվող համայնքների բնակիչների համար մարզպետը հատուկ հանձնարարական է տվել։ Ուրեմն հանձնարարականը տրված բոլոր ՍՑՏԳ-ներին, իրանց պետերին և աշխատակիցներին, համագործակցեն գյուղապետերի հետ, որպեսզի որքան հնարավոր ավելի մատչելի դարձնենք մեր քաղաքացիներին տվյալ սարքերի ստացումը, այսինքն հեռավոր գյուղեր իրենք անմիջապես պիտի տանեն ներկայացնեն։ Պայմանավորվածություն ունենք մի քանի գյուղեր գյուղապետերի հետ, Մարգահովիչ, Շահումյան, Լեռնապատ, որ սարքերը տեղափոխենք գյուղեր, որպեսզի դարբաս որպեսզի ավելորդ դժվարություն չկրեն քաղաքացիներ կանալով Վանաձոր քաղաք և տեղում կբաժանվեց սարքերը։ Սոցիալական գործակալությունները եւս մեկ անգամ հիշեցնում են, որ այն քաղաքացին, ով ներառված է ցուցակում եւ պետք է ստանա ԴՎԲՏ 2 սարքը, ապա ստանալու համար պետք է ներկայանա ընտանիքի սոցիալական անձնագրով եւ իր անձնագրով։ Օգնությունը կարող է ստանալ նաեւ ցուցակում ընդգրկված շահառուն կամ նրա ընտանիքի սոցիալական անձնագրում հաշվառված չափահաս անձանցից մեկը։ Շահառուի կողմից օգնության ստացման անհաղթահարելի դժվարության, հիվանդության, ծերության, հաշմանդամության, անշարժող ունակության դեպքում տվյալ տարածքն սպասարկող տարածքային մարմնի իմացությամբ օգնությունը կարող է ստանալ շահառուի հետ ազգակցական կապ ունեցող այն քաղաքացին, ով տարածքային մարմնի կներկայացնի իր և շահառուի անձնագրերը, շահառուի ընտանիքի սոցիալական անձնագիրը, ինչպես նաև նրա կողմից գրառված օգնության ստացման մասին լիազորագիր առանց նոտարական վավերացման։ Իսկ ովքեր դեռ տեղյակ չեն իրենց անապահովության բալից, կարող են զանգահարել իրենց տարածաշրջանի սոցիալական գործակալություն։ Ցուցակները հունվարի 19-ից փակված են սոցիալական գործակալություններում։ Հաջորդիվ այն մասին, թե ինչպիսի խնդիրներ ունի քաղաքն այսօր, բնակիչները բարձրաձայնում են իրենց մտահոգությունների մասին։ Եթե մարդ աշխատանք չունի, չի կարողանում ոչ մի բան իր համար ճարի, որ աշխատի, ինչն է իրան էլ հետաքրքիր, ոչ մի բան։ Դե աշխատանք ա պետ մարդը, որ աշխատի կարողանա ապրի, որ աշխատանք չկա, ինչով կարա մարդն ապրի։ Սոցիալապես անապահով մարդիկ ենք։ Այս պահին այս փողոցներն ա, որ չիմա քրվում, թեգուզ մայթերը, խնդիրներ շատ կան։ Որոնք կծուղեք, որն է ամենասուր։ Որ մեկն ասեմ, թանկություն ա, որական մի բան թանկանում ա, տոշակը չի բարձանում։ Հենց առաջը խնդիրը ես մաքրման խնդիրը, հա, ունու մայթերի, ես պահին։ Վանաձորում դեշ խնդիրները շատ չանդ կան, ինչ կոնգրետ, սաղ լուծելու խնդիրները, աշխատատեղեր չկա բիր, ընդհանրապես, ժողորդի մար, հետ ուղության մտացել։ Աղպանությունը միջալուս մեր տարուն թաղամասում նորմալ արվում, ես դրամասն չեմ, կարելի ա զարգացնել ընդամենը, հետ եմ ասում, շուրը երգիր ա զարգանում ա, մենք էլ պետք ա առաջգանանք, երևի։ Եվ որ մտամ բարձրաձայնեցին օգտունի։ Կառավարությունը չի ֆինանսավորում քաղաքին, որ այս մարդիկ աշխատեն, ոչ մի խնդիրը մի ասեմ էլ չտիլի, կառավարությունը թող բյուջետ է քաղաքին գործը կատարի, քաղաքը ֆինանս չունի, որ հնարավորի, ժողովուրդը քյասը պիսկի վարձավճարները չեն կարող։ Հետևեք Վանաձորյան իրադարձություններին մեր տեսախցիկից մարզայինի եթերում, ամենայն բարիք ձեզ, մինչ հաջորդ շաբաթ։